Դուլավ գիտես, իմ երեխան անակ գրած է, ես 2 տարի ավել, ոչ մի բան չեմ բացահայտել։ Ու ես այն փաստն ունեմ, որ խոսքի հիմա ես 15 զոհերի մեղավոր եմ ես էլեմ։ Այն հարցով, որ հատայի այն վրեն սենց լավ դեմքով խոսում այն, Տիգրան Մանասարյանը, դասակեր ամանատարը, այդ դասակեր ամանատարը իմ երեխու դասակեր ամանատարն էլ է, Ադրութի զինավանջ հաստում։ Հիմա նույն այն գործողությունը ընդ է վսվրետ երեխեքին վարի տվեց կամ տարավ կորցրեց, նույնը ստերստ է 15 հոգու վարի տվեց, այն մեղավորությունը խեմ ասեմ, որ ոչ դադին, ոչ ձեզ ոտերը ջարդի, ոչ մի հետաքնություն չարին, դրամ էլ նորից արավ։ Ես չաշված եմ է կապիտանը։ 21-ին սեպտեմբերի երապտում դուք էլ եք երապտում։ Չէ, 21-ին չեմ էլ եք, 27-ին եմ էլ, բայց դա բան չկա։ Ես ասում արդյոք, հանի որ այսօր այդ շրջանակում գնահատականը ձեր ծնողներին կատվանք նման վիրխուշկիր արելու, չէ, մինչ օրս պատասխանության ենթարկ Չնցնին իանը ծնողները։ Ձեր լորջին մինչ օրս ամենից գորած է համարվում։ Հա, բայց ինչ անգամ իշխանությունների հետ երբ է հանդիպել, կամ ուժային կառույցների հետ երբ է հանդիպել։ Ես տունը չեմ մնում, սաղ վախտ էլ հանդիպում եմ։ Հետաքնություն են կանեմ, հետաքնություն են կանեմ ու ոչ մի բան։ Գիտես ինչքան եմ գրել։ Ո՞վ է տեսի ասեմ խոսքի այդ զինվոր աֆիցեր մի անգամ բերեն արձակներ մի անգամ է ու վсё, ես էլ որ ասում եմ սուտ են ասեմ, այտես բան չկա, իմ երեխան չի զոհվի։ Հա։ Այո, 100%։ Եթե զովացնեն, ամսիրեքին չին տենի։ Դե մի գերիա ի՞նչ ա, սաղ իրանց կառույցի մեջ ա, իրանք են տվել, չգիտեմ ումն են տվել, ինչ են։ Հենց սեպտեմբերի 27-ին։ Էքսորը գրել են զովացների ցուցակում։ Այն 28-ը որ կար, հենց երկրորդ տանն իմ երեխան էլ է։ Իրականացվել ա, էդի արդեն վերին ես որ բգներից բռնած խեղտում եմ, վերին էտես մի հատ էտենց կոպիտ ասեմ գազանի մասունք, կապին գլոխես, որ գիվեսի դենքա հբրնե։ Ողնաշար ես կան կտոր եսիմ, որդվի եսիմ ինչ։ Բայց ես պարձր եմ, որ էտի ուրիշ տեղից եմ բերել, շատ հետաքնություն կա, էլ եսիմ քուրուս չեմ մանամ, բայց իրականում ոչ մի բան չեն անում, ես լրի բացահայտեն եմ, բայց չեն աշխատում։ Ես պարզ եմ ասել, որ իմ երեխան չի զովել, դրան պլյուս ամսիրեքին տեսել են ֆիզուլի, եթե 27-ին զովել ա, ֆիզուլի ո՞նց են տեսել։ Իրանք ուրիշ գործողություն են ուղարկի, այտես իմ երեխան էլ ա սապյորել է, նույն 22 զինվորը ստեղ այլ է, նույն 22 զինվորը ընդեղ այլ է, այդի իրանք գործողություն են արա, բայց ոչ մի բան չեն բացահայտում։ Հիմա ասեմ մի ուրիշ բան կա, իրանք ոչ թե վառել են, այլ իրանցը զոհեր են կամ ուրիշ բան էլ է թաքցնելու համար, չգիտեմ։ Ես շատ բան կասեմ, բայց չեմ ուզում բարձրացնել։ Այո, այո, բաբանց, այո։ Ինչպես որ այն 15 զինվորները։ Այո, այո, նույն էտի, նույն դասակեր ժամանատարը, իմ երեխու դասակեր ժամանատարն է դելի։ Տիգրան Մանասարյանը։ Ու մի անգամ հարցակնին տենց եկյատի մեջ ինչ ասավ էդ։ Ու գիտես ինչ, իմ ախտ ասում էր խոսքի կրակում են մոտ էթալ չիլնեմ, էտի երկրորդ դինյա, ասենք էդ դեպքի վայրը ինոր ձիվատի, սաղվատ ասած գնենք իմանան։ Անձը տարածքում ոել է։ Բայց ասենք թուրքը 40 կիլոմետր հեռվել է։ Ո՞վ էր այդ կապիտանին կրակում, ար խոսքի կեթեր, եթե զովեր էր իմ երեխան բերել, բայց ես պարզ եմ, ոչ դեպքի վայր կա, ոչ տրակած ավտո կա, ոչ մի բան։ Պատկերացնում ես իրան ձեքյատներ ասենց սուտ-սուտ ես ասել, ես դեպքերն եմ գիտես ինչքան սուտ կասեն։ Ծառայակից ընկերներին հանդիպել եք։ Հենց դրանց են էլ, այո, հանդիպել եմ։ Չէ, իրանք ուրիշ ձև են ասում, մենք զլի մեջն ենք էլը։ Բայց զլի մեջն էսել էլի շատ ձեքյատներ։ Եթե ոնց դու կենթանի մնացիր։ Իմ երեխան էլ տեղում ժողա։ Ու եթե ասեմ, այդ մեր ասցունքն են տվել ինձի, բայց երկուսին, այն երկուսից ոչ մի բան չկա։ Այն ծնողները չեն պահանջում իրանց երեխեքին, դրամա չկա։ Իսկ դասակի հրամանատարի հետ ցուկ ժամանակա ժամանակ դե վեր ասեմ, հեսա մի 5-6 ամիս չեմ էլ տեսել, ես դրանց ասենց չեմ բանանեմ, բայց այդոնք չեն ժողում, ասեն խոսքի իրանց վերջի գալիքը, ես չեմ կարա ասեմ, բայց չեմ ուզում բարձրացնեմ, բայց դե պատասխանը իրանք պետք է տան, չգիտեմ ու մարա։ Այո, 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 նույն դասակ, հա, նույն դասակերա, այո, այո, նույն դասակեր։ Տիգրան Մանասարյան, այո։ Գևորգյան Կարեն։ Ձեր ազգանունը։ Գևորգյան Ազատ։